Պարոն Ջանջոյան, ես ճիշտ հասկանամ, էլի մենք ընթացակարգի փոփոխություն ենք պլանավորում իրականացնենք և այս միջնորդության նոր մեղադրանքի փաստաթղթի վերաբերյալ դիրքորոշում ասելու հնարավորություն չենք ունենալու։ Պարոն Օրբելյան, ի՞նչ է դիրքորոշում։ Ասեմ, նախորդ անգամ, երբ որ մենք նման փաստաթուղթ ենք ստացել, ոչ մեկը չէր կարող ակնկալել դա ինչ տեքստ ունի, համապատասխանում է, չի համապատասխանում, դրա վերաբերյալ դատարանը ինչ որոշում պիտի կայացնի։ Մենք բոլորս ի սկզբանե այդ փաստաթուղթը ստանալուց ենթադրել և ակնկալել ենք, որ դատախազը առաջնորդվել է Սահմանադրական և Վճռաբեկ դատարանի որոշումներով և բացառապես փոխել է մեղադրանքի իրավական գնահատականը։ Հետո վերցրել ուսումնասիրել ենք, պարզվել է, որ այդքան էլ այդպես չի։ Այդ դա ներկայացրել ենք դատարանին, դատարանը նաև ենթադրում եմ այդ հանգամանքներն է հաշվի առել, ինքնուրույն էլ կաներ, բայց դա էլ է հաշվի առել և որոշում ընդունել։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։